Մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացող նախագծով առաջարկում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների համար իրականացնել երկամսյա սոցիալական աջակցության միջոցառում նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների համար ամսական 50,000-ական դրամ չափով առաջնային սպառողական ծախսերը հոգալու նպատակով։ Միջոցառման շահառու կհանդիսանան 100,000 դրամ միանվագ սոցիալական աջակցության միջոցառման շահառու հանդիսացող անձինք որոշ բացառություններով, հատկապես միջոցառման շահառու չեն հանդիսանա հյուրանոցներում կամ հյուրատներում ժամանակավոր բնակվող, Հայաստանի Հանրապետությունում չգտնվող և բանկային հաշիվներում 2 միլիոն դրամական շեմից ավել դրամական միջոց ունեցող անձինք։ Կարևոր դիտարկում, որ խոսքը ոչ թե ընտանիքի անդամների, այդ թվում երեխաների մասին, այլ հենց այն անձանց, ովքեր ունեն այդ դրամական միջոցները։ Բացառություն կկազմեն զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամից հատուցում ստացող անձինք, ծրագրից չեն կարող օգտվել մինչև տեղահանումը Հայաստանի Հանրապետությունում հաշվառվածները, ծրագրի համար դիմողը դիմում լրացնելիս կտա իր բանկային հաշիվների հանրագումարային մնացորդը ստուգելու համաձայնություն, որի արդյունքում կենտրոնական բանկը կպարզի մնացորդը և սահմանված շեմը չգերազանցող անձանց մասով կկատարվեն վճարումները։ Դրամական աջակցություն ստանալու համար անհրաժեշտ կլինի ներկայացնել մեկ անգամյա էլեկտրոնային դիմում, դիմումները կընդունենք եկող շաբաթվանից սկսած, դիմում ներկայացնելու ընթացակարգը նույնպես կներկայացնենք առաջիկա օրերին, վճարումներն իրականացվելու են անկանխիկ եղանակով, նախագծի ընդունման դեպքում հարկ կլինի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի պահոստային ֆոնդից 2023 թվականի նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների համար հատկացնել շուրջ 10 միլիարդ դրամ, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, պարոն Մկրտչյան, եւս մեկ անգամ կոնկրետ ասենք, թե ովքեր չեն ստանա։ Այսինքն առաջին դուք նշեցիք հյուրանոցներում գտնվող անձանց, այստեղ տրամաբանությունն այն է, որ մենք արդեն այդ անձանց 100,000-ական դրամը աջակցությունը տվել ենք և նաև վարձով բնակարան վարձելու աջակցության ծրագիրն ենք ստեղծել և այստեղ տրամաբանությունը մի քիչ խախտվում է, նրանք շարունակում են մնալ հյուրանոցներում։ Այսինքն, երբ որ նրանք հյուրանոցից դուրս գան, այս ծրագրից կօգտվեն, ըստ էության, այո, նրանք պետք է արդեն իսկ չլինեն, այսինքն դիմումը լրացնելիս, մենք դա տեղեկացնանք այդ մասին և որից հետո այդ վճարումները իրականացնենք, պետք է իրենք հյուրատներում չլինեն, հյուրանոցներում չլինեն և նաև պետք է անպայման լինեն Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լավ, բայց եթե հյուրանոցներում են շարունակում բնակվել, մենք 40+10,000 ծրագրի գումարներն էլ իրեն չենք տալիս, ճիշտ է։ Հոկտեմբեր ամիսը մի ամիսը տվել ենք շարունակությունը, դեռ ունենք, շարունակում ենք վճարումները, տվյալները փոքրիկ հատված է մնացել, իսկ նոյեմբեր ամիսը կրկին պետք է դիմումի հիման վրա մենք տրամադրենք, այսինքն արդեն այստեղ բազաները հստակեցվում են, այստեղ տրամաբանությունն այն է։